Marrakesh. Մի փոքրիկ քաղաք, որը գտնվում է Իսպանիայի Կատալոնիա ինքնավարհամանքում։ Քաղաքը հայտնի է իր աշխարհահռչակ բնակիչներով, որոնք ապրել եւ արարել են 20-րդ դարի վերջում, որոնցից է Սալվադոր Դալին, Մարսել Դյուշանը եւ այլոք։ Այնտեղ է գտնվում նույնանուն նվագախումբը, որի հիման վրա անցկացվում է համաշխարհային երիտասարդ դիրիժորների մրցույթ։ Սա հիանալի վայր է բոհեմական մթնոլորտով, որը ներթափանցել է քաղաքի յուրաքանչյուր անկյունը, յուրաքանչյուր փողոցը։ Ոչ ոք չի կարող դիմակայել նրա գեղեցկությանն ու համայնքին։ Այստեղ է ապրել եւ ստեղծագործել աշխարհահռչակ իսպանացի գեղանկարիչ, քանդակագործ, ռեժիսոր, գրող եւ սյուրեալիզմի հիմնադիրներից Սալվադոր Դալին։ Այստեղ է գտնվում նաեւ Սալվադոր Դալիի տուն-թանգարանը։ Հին քաղաք Կադակեսը գեղեցիկ ձկնորսական գյուղաքաղաք է իր հնամենի պատմությամբ, այսին քաղաքը լաբիրինթոս է քարապատ փողոցներով եւ ձյունաճերմակ շենքերով, կապույտ մանրանկարներով։ Հին քաղաքի փողոցները լի են խանութներով, ռեստորաններով եւ արհեստագործական արհեստանոցներով, որտեղ կարելի է հաճելի ժամեր անցկացնել։ Հատկապես ուշագրավ է Էսկալ կոչվող փողոցը, որտեղ հրեական համայնքը ապրել է մի քանի հարյուր տարի։ Շնորհիվ բազմաթիվ մանր մունր դետալների եւ համուտ ճարտարապետական գործերի այն դարձել է իրական ճանապարհորդություն ժամանակի միջով։ Քաղաքի ամենաբարձր կետում է տեղակայված 16-րդ դարում կերտված Սանտա Մարիայի գեղեցին, որտեղից բացվում է Կադակես ծոցի գեղեցիկ տեսարանը։ Կադակեսի ճարտարապետության մեջ տեսնում ենք բազմաթիվ մոդեռնիստական շենքեր, որոնք սփռված են քաղաքի ափի երկայնքով։ Նրանցից շատերը պատկանում են Կադակեսի այն բնակիչներին, ովքեր իրենց կարողությունը ձեռք էին բերել Ամերիկայում, ուստի նրանք իրենց տների ձևավորման մեջ օգտագործել են կուբայական ոճի տարրեր և մոտիվներ։ Կադակեսում նման տանն ապրելու հնարավորություն ունի իր հմայքը։ Երեկոյան սկսվում է քաղաքի աշխույժ գիշերային կյանքը։ Կադակեսի փողոցները լի են խմիչքների կամ գիշերային ակումբների համար նախատեսված բազմաթիվ պաբերով, որտեղ կարելի է պարել մինչև վայր ընկնելը։ Սա միջերկրածովյան ռիթմն է, հանգիստ, բայց լի նոր փորձառություններով։ Եթե ձեզ դուր եկավ այս տեսահոլովակը, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք լայք։ Մինչ նոր հանդիպում։